Կարևոր ժամանակահատված ենք ապրում և դա նշանավորվել է նրանով, որ գործարար հարաբերություններում այլևս չկան այնպիսի խոչընդոտներ, որոնք կարող են առաջանալ պետական համակարգի կամ տարբեր կառույցների միջամտության հետևանքով։ Համապատասխանաբար ազատ մրցակցային դաշտը, շուկաներ մուտքի ազատությունը պետք է լինեն այն հիմնական գործոնները, որոնք առաջնորդում են յուրաքանչյուր գործարար որոշում կայացնելուց։ Ամենևին այնպես չէ, որ այսօր Հայաստանում բոլոր կարգավորումները պարզ են այնքան, որ որևէ մեկը իր գործունեությունը սկսելու ընթացքում վստահ լինի, որ այդ պարճահարական կարգավորումները դժվարություններ չեն ստեղծելու իր գործունեության ընթացքում, բայց կարող է լինել վստահ, որ երբ դրանք նկատվում են, դրանց կարգավորումներ են տրվում։ Ձեր հիմնական հարցը ինչպիսի սպասումներ կան տնտեսական զարգացման և ներդրումների նախարարությունից, և եթե ես լինեի գործարար, ապա ինչ առաջին հարց պետք է փորձեի պարզել այդ հարաբերություններում, այն է, թե երբ ես ունենայի որևէ խնդիր, և դա կապված լիներ պետական կարգավորումների հետ, ես կարող էի գտնել այն աջակցությունը, որ այդ կարգավորումները տրվեն, թե ոչ։ Ես ցանկանում եմ վստահեցնել, որ նախարարության բոլոր աշխատակիցները պատրաստ են լինելու արձագանքել առաջին իսկ նման հարցի դեպքում, եթե դա պահանջում է իրավակարգավորումների փոփոխությունը, ապա ինչպես կառավարության ծրագրով է նախատեսված, մենք պատրաստ ենք նախաձեռնել բոլոր այն անհրաժեշտ փոփոխությունները, որոնք պետք է դառնան մեր իրավական կարգավորումների մի մասը, իսկ եթե դրանք չեն պահանջում այդպիսի փոփոխություններ, այլ պահանջում են ընդամենը, որպեսզի որևէ պետական կառույց իր իրավասությունների շրջանակներում գործի ավելի արագ և ավելի պարզ, ապա մեր միջամտությամբ և աջակցությամբ մենք պատրաստ ենք հասնել նրան, որ դա տեղի ունենա։ Միաժամանակ ուզում եմ տեղեկացնել, որ կան այնպիսի կարգավորումներ, որոնք որ նոր սկսող ձեռնարկություններին պետք է աջակցեն սկիզբը հաջողությամբ առաջ տանելու համար, դրանք պայմանավորված են հատկապես բիզնես ներդրումների ժամանակ առաջացող հարկային պարտավորությունների հետաձգման կամ դրանց մի մասից ազատելու հնարավորության հետ։ Եթե դուք գիտեք, հավանական է, որովհետև ներկաների շատերը տարբեր պատճառներով արդեն անցյալում նույնպես եղել են ձեռնարկատիրական գործունեության մեջ, շատ դեպքերում սարքավորումների և հումքի ներկերման համար ավելացված արժեքի հարկից ազատման արտոնությունը սահմանված է օրենքով։ Այնուամենայնիվ, եթե կան դեպքեր, եթե այդ ավելացված արժեքի հարկի վճարում է պահանջվում, ապա օրենքով նախատեսված է, որ կառավարության իրավասության սահմաններում կարող է ավելացված արժեքի հարկի վճարումը հետաձգվել 3 տարով։ Նախատեսված է նաև, որ սարքավորումների և հումքի ներմուծման ժամանակ կառավարությունը շատ դեպքերում իրավունք ունի կայացնել մակսատուլքից ազատման արտոնություն տրամադրելու որոշում։ Սրանք այն հիմնական երկու ֆինանսական աջակցության գործիքներն են, որ կառավարությունը կարող է կիրառել յուրաքանչյուր ներդրումային ծրագրի դեպքում, և ես կարծում եմ, որ այսօր քննարկման արդյունքում այն որոշումները, որ կկայացվեն մի կողմից ծրագրի հեղինակների, մյուս կողմից պոտենցիալ ներդրումների միջև, կտան այն առիթը, որ դա արդեն դառնա բիզնես ձեռնարկ, լինի դիմում, և մենք հաստով կարողանանք ապացուցել, որ այդպիսի աջակցության շնորհիվ այդ որոշումը կարող է ունենալ իրականացման ավելի հաջող և արագ ընթացք։ Բարև։